Ալելույա, սիրելի եկեղեցի, փառքեր Աստծուն, մենք մեր ծափերը բարձրացնում ենք Տիրոջը, գոհանում ենք նրա ներկայության համար, ալելույա, փառքերը քեզ Տեր, ալելույա, փառքեր Աստծուն, մեր Թագավորին, ամեն, շատ սիրում եմ 100-րդ Սաղմոսում գրված այս կոչը, Աստծո հոգին, իր խոսքով ինձ ու քեզ մեզ կոչ է անում նրանց ովքեր հավատում ու սիրում են Աստծուն ասում է մտեք նրա դռները գոհությունով նրա սրահները փառաբանությունով գոհացեք նրանից եւ օրհնեցեք նրա անունը ալելույա այս հրաշալի պատվերը ինձ համար է կարող ես դու էլ վկայելու ասել ինձ համար է այո ես սրտանց ուզում եմ մտնել իմ Տիրոջ մեր Տիրոջ դռները գոհությունով նրա սրահները փառաբանությունով այսօր եկել են գոհանալու եւ հռչակելու Տերը բարի է նրա ողորմությունը հավիտյան է եկեղեցի Տանք մեր Աստծուն Գոհության մտնենք Տիրոջում Ողբերգության ձայնով Ցնցանքին ներկայության մեջ Իր անվանը փառք երգերով Շեփորի ձայնով ցնցվածներով Կողմալով ծապերով Երկրգու երկրի վրա ամեն շուրջ Թողովի Աստծուն ողնի եկելով Տերը բարի է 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 Եվ նա ողորմություն հավիտյան Տնկում է Նա բարեխոսներ է Խոնարհվենք և երկրպագենք Բարձրացնենք ձեռներ գոհությամբ երգենք Տերը բարի է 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 Եվ նա ողորմություն հավիտյան է Տերը բարի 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 է Եվ նա ողորմություն հավիտյան է Ամեն ամեն Տերը բարի է Եվ նա ողորմություն հավիտյան է Տերը բարի է Եվ նա ողորմություն հավիտյան է Հալելույա Մեր Տերը բարի է, նրա ողորմությունը հավիտյան է և մենք եկել ենք խոնարհվելու և երկրպագելու քո առաջ Տեր Երկրպագության դիրքով կանգնել իսկ երկրպագություն նշանակում է խոնարհվել Տեր քո առաջ քո մեծության, քո վեհության, քո բարձրության, քո բարության, քո ողորմածության առաջ Տեր հալելույա Եվ այսօր սրտանց կարող ենք ասել Դու ես հույսը, հավատը, սերը Տեր փառքերը քեզ հավիտյան հալելույա երկրպագում ենք քեզ Տեր Աստծո հոգի գիտենք դու այստեղ ներկա ես, գոհանում ենք քո ներկայության համար,
Պաշտում ենք քեզ, ալելույա։ Պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, քո հոգին շրջում է, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, դու այստեղ ներկա Պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, քո հոգին շրջում է, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, դու հույսես, հավատ լուսես, իմ պաշտպանես, Բարի է բոլոր մատին Տեր, ես պաշտում եմ քեզ, դու հույսն ես, հավատ լուսես, իմ պաշտպան ես, բարի է բոլոր մատին Տեր, ես պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, դու այստեղ ներկա Պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, քո հոգով բոլորիս հասնում է, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, դու ինձ բժշկում ես, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, և հիմա դու ինձ զորացնում ես, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, հապքերը տալիս եմ քեզ, դու ինձ ես հավատ լուսես, իմ պաշտպան ես, բարի է բոլոր մատին Տեր, ես պաշտում եմ քեզ, հալելույա, դու հույս ես, հավատ լուսես, իմ պաշտպան ես, բարի է բոլոր մատին Տեր, ես պաշտում եմ քեզ, դու սրբում ես Տեր, ամեն միակ ասում, դու նորոգում ես ինձ, Հիսուս, դու սրբում ես Տեր, ամեն միակ ասում, դու օգնում ես, զորացում, բժշկում, Հիսուս, դու հույսն ես, հավատ լուսես, իմ պաշտպան ես, բարի է բոլոր մատին Տեր, ես պաշտում եմ քեզ, հալելույա, դու հույսն ես, հավատ լուսես, իմ պաշտպան ես, բարի է բոլոր մատին
Pashtum en kes, Pashtum en kes, Pashtum en kes, Pashtum en kes. Մենք այստեղ ենք Տեր, եւ այստեղ մարդիկ են, որ մենք իսկապես սրտանց ենք ասում, դու հույսն ես, հավատն ու սերն ես Տեր, այո եւ մենք պաշտում ենք քեզ, մենք գիտենք Տեր, որ իսկապես այն խոսքերը, որ ասում ենք սրտից է գալիս, մենք ճանաչում ենք քեզ, մեր ողորմած ու բարի Աստված, այո Տեր, դու ես մեր պաշտպանությունը, դու ես մեր ապավենը, վերվեմը, հալելույա, շնորհակալ ենք, որ ունենք քեզ մոտենալու հնարավորություն, այո դու ես միակ սուրբը Տեր արդարը, արժանին փառքերի Տեր, դու սուրբ ես Տեր, բայց թույլ ես տալիս, որ մենք քո արյունով մաքրված, Հիսուս Տերս, քո սուրբ արյան շնորհիվ, մոտենանք փառած գահին, համարձակությամբ, ապաշխարելով, խոնարհվելով Տեր ասելով, այո մենք գիտենք, որ ոչինչ ենք, բայց դու ես ամենը, ամեն բանի մեջ Տեր, ալելույա, եկել ենք հանդիպման, Աստծո Սուրբ Հոգի, խնդրում եմ, թող լինի մի հրաշալի հանդիպման օր, այսօր էլ Տեր, ալելույա. Jesús.
Պատվում ենք քո ներկայությունը, Սուրբ Աստված։ Եվ աստողեց փառքը, թողերի այստեղ։ Եվ աստողեց փառքը, թողերի այստեղ։ Սուրբ ես, փառավոր Տեր, սուրբ ես, բարձրացնում ենք ձեռքեր, երկուք ես Տեր, արժան ես, միայն դու արժան ես, բարձրացնում ենք ձեռքեր, երկուք ես Տեր, սուրբ ես, փառավոր Տեր, սուրբ ես, բարձրացնում ենք ձեռքեր, երկուք ես Տեր, արժան ես, միայն դու արժան ես, բարձրացնում ենք ձեռքեր, երկուք ես Արժան ես, միայն դու արժան ես Տեր, առնելու փառքը և պատիվը։ Հանձնվում են քեզ Աստծո Սուրբ Հոգի։ Ես հանձնվում եմ քեզ և գիտեմ այստեղ քո բոլոր զավակները սրտանց են հանձնվում քեզ Տեր, ամեն։ Եկել ենք, որ քո խոսքը գա, բժշկի մեզ։ Բժշկված լինենք թե մեր անձի բոլոր ոլորտներում, նաև ֆիզիկապես Տեր։ Եկել ենք, որ քո ճշմարտությունները գան և ազատեն մեզ։ Ես այո և ամեն եմ ասում քո խոսքի ճշմարտություններին, այո, և ում որ դու ես ազատում, ինչպես Հովհաննեսն էլ հռչակեց, ում որ որդին ազատի, նա կատարյալ ազատ կլինի, ամեն, ուզում ենք կատարյալ ազատ լինել, իսկ կատարյալ ազատ լինել նշանակում է քեզ նմանված լինել, այո, եկել ենք այսօր, որ քո խոսքը օգնի, որ նմանվենք քեզ Տեր, ալելույա, և քայլենք առաջ, հավատքից հավատ, զորությունից զորություն և փառքից փառք, քո կամքը կատարելով։ Մենք միաբան փառքն ու պատիվը տալիս ենք Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն, ալելույա։ Փառքեր քեզ Տեր, ալելույա։ Փառքեր Աստծուն, սիրելի եկեղեցի, ինչ հրաշալի է միասին պաշտել Տիրոջը և հրաշալի է նաև միասին զորանալ Աստծո խոսքով։ Նստեք, խնդրեմ, փառքեր Աստծուն, գոհանում եմ Աստծուց, ալելույա, որ ունենք այս հնարավորությունը, սիրելիներ, ամեն ինձ հիշեցրին, որ ունենք զոհաբերության մաս, փառքեր Աստծուն, մենք խոսքից հետո աղոթքի ժամանակ, կամ հիմա եթե արդեն փոխանցել են, մենք խոսքից հետո աղոթքի ժամանակ ունենանք զոհաբերության մաս, ալելույա, ներեք խնդրում եմ, իսկապես հանձնված ենք Տիրոջը, ալելույա, փառք Աստծուն, սիրելի եկեղեցի, խոսքը մեզ օգտակար է լինում, ամեն, և իսկապես գոհանում եմ Աստծուց, որ տարիներ առաջ էր, երբ Աստծո մարդը օգնեց ասելով, որ եկեք խոսքին այսուհետև այսպես նայենք, ոչ թե մի բան կարելի է կամ չի կարելի, այլ այս խոսքը ինձ օգուտ է և սա ինձ օգուտ կբերի։ Եվ եթե ես նրան հնազանդվեմ, իմ կյանքում կլինեն բարի փոփոխություններ, ամեն, ալելույա։ Դուք անում եք զոհաբերությունները, Տեր օրհնի, թող ընդունելի պատարակներ լինի Աստծո առաջ, ամեն, ալելույա, փառք Աստծուն, և խնդրեմ ուշադիր լինեք խոսքի նկատմամբ։ Բացենք միասին Եփեսացիս թուղթ ուրեմն 4-րդ գլուխ,
Այո, գոհանում եմ Տիրոջիցս, որ ունեմ այս պատիվը եւ շնորհակալ եմ, որ ընձեռնվել է այս հնարավորությունը, որ կիսվեմ ձեզ հետ այս մեր վերջին ընթացքում մոտակա ժամանակներում այն ինչ որ կիսվում եմ խորհել եմ այդ ամենի մասին եւ ուղղություն եմ ստացել դեպի Եփեսացիս թուղթ 4-րդ գլուխ, ուրեմն սկզբում ուզում եմ ընթերցել 13 եւ 14 խոսքերը։ Հավատում եմ բոլորս գիտենք, համոզված ենք, որ Աստված է բերել մեզ իր տուն։ Աստված է ճանապարհ հարթել, որ մենք գանք իր տուն եւ հաստատվենք իր տան մեջ։ Ամեն։ Դա շատ կարեւոր է համոզված լինել եւ հայտնություն ունենալ Աստծուց, որ սա իմ տունն է, Աստված է ինձ բերել եւ ես տնկված եմ այստեղ հավատարիմ եւ խոնար զավակ լինելու համար։ Ամեն։ Դա շատ կարևոր հայտնություն է եւ օգնում է, որ մենք քայլենք առաջ եւ ի վերջո հասնենք մինչեւ վերջ։ Ամեն։ Դա գիտեմ բոլորիս փափակն է եւ եթե այստեղ կա մարդ, որ իր համար միգուցե որոշակի այս տողերը հարցականներ առաջացրին, ես քաջալերում եմ, որ աղոթես եւ խնդրես, որ Տերը քեզ հայտնություններ տա, որովհետեւ համոզված եմ եկեղեցու մեծամասնությունը ունի այդ հայտնությունը, ալելույա, այո, որ Տերն է ինձ բերել, Տերն է հաստատել եւ ես նրա ներկայության մեջ եմ, ալելույա, եւ սիրելիներս, Աստված էլ այո, ամեն ժամանակ մեզ ուրեմն բերել է իր տան մեջ, որպեսզի նաև կատարվի հետևյալը։ Դրել է ինձ ու քեզ իր տան մեջ, որ կատարվի այս խոսքը 13-14։ Մենք ընթացքի մեջ ենք, ինչքան ընթացքի մեջ, մինչև որ ամենքս հասնենք հավատքի եւ Աստծո որդին ճանաչելու միությանը։ Եվ կատարյալ մարդ լինեն Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Իմ սրտով, գիտեմ ձեր սրտով եւ այո եւ ամեն ենք ասում խոսքին։ Եվ շարունակությունը շատ ուսուցանող է եւ հենց այս շարունակությունն է, որ ինձ ուրեմն առիթ եղավ, որ այն ինչ որ պիտի խոսեմ։ Որ այլևս, եկեք ասենք այլևս, որ այլևս երեխա չլինենք, երերված ու տատանված վարդապետության ամեն քամուց, մարդկանց խաբեությունովը, որ մոլորեցնեն խաբեության խորամանկությունովը։ Ալելույա, փառք Տիրոջը սիրելիներ, եւ Պողոս առաքյալը քաջալերում է մեզ մնալ Քրիստոսի մեջ եւ աճել Քրիստոսի մեջ։ Ով է Քրիստոսը ինձ համար եւ գիտեմ ձեզ համար էլ այդպես է, Քրիստոսը հենց ինքը խոսքն է։ Հովանես ավետարանիչը իր ավետարանում ուրեմն հենց առաջին գլխում ասում է, որ սկզբում էր խոսքը եւ խոսքը Աստծո մոտ էր եւ խոսքը Աստված էր։ Նաեւ Հովանու ավետարանի ուրեմն 14 խոսքում ասվում է, որ խոսքը, հենց այդ նույն խոսքը մարմին առավ եւ բնակվեց մեր մեջ։ Այո, խոսքը մարմին առավ եւ եկավ որպես մարդ։ Խոսքը հենց ինքը Քրիստոսն է։ Ամեն։ Եվ այնուհետև հայտնության գրքում նույն Հովանեսը արդեն տարիներ անց, նույն Հովանեսը, որ Պատմոս գխուզում էր, ունեցավ այդ տեսիլք այդ հայտնությունը եւ 19-րդ գլխի 12-13 խոսքում նկարագրում է այսպես. Եվ նրա աչքերը կրակի բոցի պես, եւ նրա գլխի վրա շատ պսակներ, եւ անուն ուներ գրված, որ ոչ ոք չգիտեր, բայց միայն ինքը։ Եվ իր վրա հանդերձ էր հագած, արյունով ներկված, եւ նրա անունը կոչվում էր Աստծո խոսք։ Ալելույա։ Նա նկարագրում է Քրիստոսին եւ նա է խոսքը։ Եվ տեսնում ենք, որ Պողոսը ասում է, որ ուրեմն աճենք Քրիստոսի մեջ, այսինքն աճենք խոսքի մեջ։ Խոսքի մեջ աճելը օգնում է, որ մենք երեխայությունից դուրս գանք։ Եվ տեսնում ենք, որ դա պիտի լինի, ես այսպես եմ հասկանում, որ մշտական process։ Եվ փառք Տիրոջը, որ Աստված եկեղեցում դրել է իր ծառաներին եւ դրանից այն համարները, որ ես կարդացի, դրանից վերև գրված արդեն այդ հնգաթև ծառայության մասին եւ եկեղեցում կան այդ ծառայությունները, Աստված ուղարկում է խոսքը հայտնության, որպիսի մենք աճենք։
Ինչու աճենք, որ այդ կատարյալը դառնան, Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Նաև մի շատ կարևոր բան կա այստեղ, մի շատ կարևոր վտանգի մասին է գրում Պողոս առաքյալը, զգուշացնելով թե այդ օրերի սերունդներին, թե հետագա սերունդներին, եւ մենք էլ այդ սերունդներից ենք, որ լսում ենք խոսքը։ Եվ խոսում է հետևյալ վտանգի մասին, որ կան քամիներ, եւ այդ քամիների անունը, այդ քամիները կոչվում է վարդապետության քամիներ, եկեղեցի։ Եվ ասում է այդ քամիները գալիս են ինչպես, շատ գեղեցիկ նկարագրում է այդ վարդապետության քամիները գալիս են, որպիսի ովքեր թույլ են, դեռ երեխա են, դրանց տանեն տատանման, երերման եւ ի վերջո, որ տատանումը շատ է լինում, ծառն էլ արմատախիլ է լինում։ Եվ եթե արմատ չկա Քրիստոսի մեջ, իրական Քրիստոսի խոսքի մեջ, վարդապետության քամիները կարող են քրիստոնյային տապալել։ Նշանակում է բարի է, Պողոս առաքյալը հորդորում է ինձ ու քեզ, բարի է մնալ Քրիստոսի մեջ եւ աճել Քրիստոսի մեջ։ Ով է նաեւ Քրիստոսը։ Քրիստոսը նաեւ եկեղեցին է, նա գլուխն է եկեղեցու եւ մարմինը եկեղեցին, ամեն, երբ որ ասում ենք մնալ Քրիստոսի մեջ, ես հասկանում եմ մնալ եկեղեցում, մնալ նրա խոսքի մեջ, ալելույա, եւ դա ինձ համար բարի է, մեզ համար բարի է, որ երբ որ կգան այդ քամիները, երբ որ այդ վարդապետության քամիները կգան, ինչքան էլ այդ քամինգա չի կարող հաստատուն եւ հասուն քրիստոնյային որևիցե կերպ ուրեմն շեղել եւ արմատախիլ անել։ Ես ուզում եմ հասունանալ եւ դա բարի է մեզ համար։ Եվ Փառք Տիրոջը Տերը այդ գործը հրաշալի ձևով անում է Տիրոջ տան մեջ, այս տան մեջ դրված առաջնորդի միջոցով ուղարկում է այն հայտնության խոսքերը, որը մեզ ամուր կանի։ Ամեն։ Ալելույա։ Եվ այո, խոսում է այդ վտանգի մասին եւ ասում է, որ ես հասկանում եմ ինչպես նա բացատրում է, որ այդ ամեն վարդապետությունները կգան մարդկանց խաբեությունով, որպիսի մոլորեցնեն եւ կգան խորամանկ ձևով։ Խորամանկություն, խաբեություն, մոլորեցնող բաներ։ Ում նկարագիրն է սա, սիրելի եկեղեցիներ, այն հայտնի թշնամու սատանայի, որ ինչպես մոլորեցնում էր, խաբում էր եւ ուրեմն խորամանկություններ էր գործադրում, այնպես էլ քանի դեռ ունի երկրի վրա այդ իշխանությունը, երկրի իշխանն է եւ գիտեք ինչպես մեր նախահայրն ու նախամայրը այդ իշխանությունը կորցրին եւ դա թշնամու ձեռքն է, նա փորձում է խաբել, մոլորեցնել եւ խորամանկ, դա անում է խորամանկ ձևով։ Եվ սիրելիներս, ես ուզում եմ այսօր մենք մի փոքր նաև նորից մտածենք վարդապետության մասին։ Տարիներ առաջ էր, շնորհակալ եմ Հովվիցս, որ մեզ ուսուցում էր փոխանցում, դա ահագին տարիներ առաջ էր եւ վարդապետությունը նմանեցրեց մարդու ողնաշարին։ Դա ինձ համար հայտնություն եղավ։ Այո, ողնաշարին է նման վարդապետությունը եւ ինչպես ողնաշարը մի շատ օգտակար օրգան է, որ ապահովում է մեր մարմնի հենաշարժական այդ գործունեությունը, ամեն։ Եվ երբ որ ողնաշարը ինչ որ կերպ վնասվում է, դա ունենում է շատ վատ հետևանքներ։ Ես իմ մտերիմներից եղել են մարդիկ, որ ինչ որ կերպ վնաս են ունեցել ողնաշարի եւ շատ տանջանքների մեջ են եղել եւ ուղակի փափագել են երբ են բժշկվելու, երբ այդ խնդիրը լուծվելու, որ իրենք հանգիստ եւ օրհնված ապրեն։ Հենաշարժական համակարգ ասելով հասկանում ենք շարժում, առաջընթաց եւ եթե չկա այդ առողջ ողնաշար, ուրեմն չկա, ուրեմն ճիշտ կանգառ, ճիշտ ժամանակին կանգառ եւ ժամանակին առաջընթաց։ Եվ այդպես էլ վարդապետությունը այո նման է ողնաշարին եւ ինչ է ողնաշարը սիրելիներ ջան, մի ամբողջական համակարգ, կատարյալ համակարգ։ Եվ վարդապետությունն էլ դա բառերից բաղկացած մի համակարգ է, ուսմունքից բաղկացած համակարգ է, իր մեջ ներառում է բառեր, ինչա բառերը, խոսք սիրելիներ, եւ այդ խոսքը, այդ խոսքերի ամբողջությունը
եւ Աստծո ուրեմն Աստվածաշնչից բխող խոսքերի ուսուցումների ամբողջությունը ձևավորում է վարդապետություն։ Եվ եթե կա այդ վարդապետությունը եկեղեցում, եւ կա փառք Տիրոջը մեր տան մեջ այդ առողջ վարդապետությունը, շանակում է կա առողջ ողնաշար եւ կա առաջընթաց։ Կա ժամանակին կանգառ, առողջ կանգառ եւ առողջ առաջընթաց, որտեվ կա ժամանակ մենք կանգնում ենք Աստծուց բան լսելու, հասկանալու, կա ժամանակ մարդը կարող է կանգնել, որովհետև ուղղակի չի կարողանում շարժվել առաջ։ Այս այլ թեմա է, դու կարող եք մտածել սրա վրա, եւ վարդապետություն, այո, ինքը մի ամբողջ սիստեմա է, համակարգ է։ Եվ ինչպես որ երբ որ ողնաշարը վնասվում է, համակարգ է քանդվում եւ սկսում են տարբեր օրգաններ սխալ աշխատել եւ մարդ ուղակի վիճակի չի առաջ գնալու, այդպես էլ երբ որ սատանան վնասում է մեր վարդապետությանը, մեր ներսում ձևավորված համակարգին, ավելի շուտ այսպես ձևակերպում, փորձում է անընդհատ փորձում է վնասել մարդու մեջ ձևավորված, քրիստոնյայի մեջ ձևավորված այդ առողջ համակարգին, վարդապետությանը։ Եվ ինչպես է դա անում, իհարկե բաներից մեկը խոսքով։ Որովհետև թշնամին էլ գիտի, որ խոսքը զորություն ունի։ Մենք գիտենք, որ խոսքով ստեղծվեց ամեն բան։ Խոսքով արարվեց երկինքները եւ ամեն բան, եւ մենք գիտենք, որ այո, խոսքը զորություն ունի։ Եվ այո, ելի մի լավ հայտնություն իմ համար տարիներ առաջ լսեցի Աստծո մարդուց, որ ինչպես լավ խոսքն է գործանում, այնպես էլ վատ խոսքն է գործանում։ Ինչպես լավ բանը, ճիշտը, ուրեմն գործողությունները օգնում են ողնաշարին եւ դա բարի է մարդու համար, այնպես էլ ուրեմն երբ որ առողջ խոսքով անդադ սնվում ենք մենք, ուրեմն դա մեր այդ առողջ վարդապետությամբ ենք սնվում, Աստծո ուղարկված խոսքով ենք սնվում, մենք առողջ ենք լինում եւ խոսքը գործ անում։ Բայց նաեւ սիրելիներ ջան, մենք գնալով համոզվում ենք, թե վատ խոսքը ինչպես կարող է գործ անել եւ ամբողջ համակարգը քանդել։ Ամբողջ այդ սիստեմը, վարդապետական այդ բարի սիստեմը վնասել ուղակի մարդը գնա մարդու կյանքում լինի կորուստ, կանգառներ, ուրեմն անառողջ կանգառներ եւ ուրեմն տեղ չհասնել։ Մենք ես այս ամենի հետ կապված ինձ համար լավագույն օրինակ է Եդեմական պարտեզում կատարված դեպքը։ Եկեք տեղափոխվենք Ծննդոց գիրք, սիրելիներ։ Ծննդոց գիրք 2-րդ գլուխ, շատ հայտնի հատված, ուրեմն Ծննդոց գրքի 2-րդ գլխի 15-ից 17 խոսքերն եմ ուզում ընթերցել, եւ Աստված առավ մարդը եւ դրեց Եդեմի պարտեզում, որ նա նրան մշակի եւ պահի։ Եվ Եհովա Աստվածը պատվիրեց մարդուն ասելով. Պարտեզի ամեն ծառից համարձակեր, բայց բարիի եւ չարի գիտության ծառից մի ուտիր, որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես։ Սիրելիներ ջան, ուղարկվեց խոսքը եւ խոսքը համակարգված խոսք է։ Գեղեցիկ, դասավորված, դա համակարգ էր իմ տեսածով, որ եթե սա պահպանվեր, մնար այս համակարգը, ուղղակի նախատեսվում էր առաջընթաց, առաջին մարդկանցից սկսված եւ այդպես պետքա գնար, ինչպես Աստված ստեղծել էր, օրհնել էր, որ բազմանան, օրհնված լինեն, լցնեն երկիրը եւ այս բարի համակարգը, այս բարի խոսքը այնքան այս կարճ հատվածով ցույց է տալիս, որ այսպես անես, եթե այսպես գնա, լավ կլինի, եթե հանկարծ այդ ուրեմն պտղից ուտես, ուրեմն դա քեզ վնաս կլինի եւ դու կգնաս ուղակի կործանման։ Սա մի խոսքով ուղարկված սիստեմ էր, վարդապետություն էր, կարծես թե մի համակարգ էր, որը բարիքի համար էր։ Բայց տեսեք, ինչ կատարվեց հետագայում, 3-րդ գլխի սկզբից եմ ուզում ընթերցել։ Եվ օձը ավելի խորամանկ էր, քան թե դաշտի բոլոր գազանները, որ Եհովա Աստվածը ստեղծել էր։ Եվ կնոջը ասեց.
իրավ Աստված ասեց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք։ Եվ կինը ասեց օձին. պարտեզի ծառերի պտղից ուտում ենք, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջ տեղն է, Աստված ասեց մի ուտեք նրանից եւ նրան մի դիպչեք, որ չմեռնեք։ Եվ օձը կնոջ ասեց. բնավ չեք մեռնի, այլ Աստված գիտի, թե այն օրը, որ նրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն եւ Աստծո պես կլինեք բարին ու չարը գիտացող։ Սիրելիներ ջան, տեսնում ենք, որ ինչ արեց Սատանան։ Խոսք ուղարկեց, եկավ խոսքով, ինչպես Եփեսացիում գրված է, դարեր հետո։ Պողոս առաքյալը հոգով լցված ասում է, այդ նույն թշնամին, ինչպես ես այդպես եմ հասկանում, ամեն բան սկսեց Եդեմական պարտեզից եւ սկիզբը հենց դա էր։ Եվ այստեղից շատ բան կարելի է տեսնել եւ զգուշանալ։ Այդ նույն խորամանկը մոտենում է իր խորամանկ, ուրեմն հարցերով, խորամանկ խոսքով եւ ուղարկում է խոսքը։ Եվ այդ խոսքը գնաց եւ ամբողջ համակարգը խառնվեց իրար։ Եվ այդ խոսքը գնաց եւ այն բարի խոսքը, որ ուղարկվել էր, դրա դրված կարգը քանդեց։ Այո, այսօր էլ թշնամին խոսք է ուղարկում տարբեր կերպերով, թե անհատների, թե միգուցե եկեղեցու ուղղությամբ, որպիսի դրված Աստծո բարի դրած այդ համակարգը ինչ որ ձև վնասվի եւ լինի կանգառ, ավելի շուտ առաջընթաց չլինի եւ Աստծո կամքը չկատարվի։ Եվ ես մտածում էի այս ամենի շուրջ եւ տեսնում էի, որ դարեր են անցել, բայց կերպը, ձևը մնացել է նույնը։ Եվ ուզում եմ հետեւյալի մասին նաեւ կիսվել, սիրելի եկեղեցի, որ տեսեք, ինչպես սկսեց Սատանան հարցով սկսեց։ Եվ ես մտածել եմ սրա վրա, որ մանավանդ վերջին ժամանակներում շատ ուշադիր եմ ինչ հարցեր են ինձ տալիս եւ խնդրում եմ Սուրբ Հոգուն եւ Աստված ուղարկել այստեղ ուզում եմ ասել Աստված ուղարկել է խոսքը եւ հոգին, որպիսի օգնի, որ մենք մնանք հաստատուն, մենք մնանք ուժեղ։ Խոսքն ու հոգին երկրի վրա են, ամեն։ Խոսքը օգնում է, որ մենք գլխի ընկնենք, բացահայտենք, թե այդ խոսքը, որ եկավ, ինչ որ մեկի միջոցով, այդ խոսքը Աստծուց է ուղարկված շինության համար, թե ուղարկված է, որ իմ եղածը քանդի, ինչպես քանդվեց եւ տեսակ ինչ վատ բան ընթացք եղավ, բաժանում եղավ, այդ խոսքը եկավ, որ խցկվի հոր եւ զավակների մեջտեղը, ինչ արեց թշնամին, եկավ հարց տվեց եւ Ադամը Եվան Եվ ուրեմն Հայր Աստված ամեն այդ բարի բանը ստեղծել էր, ինչն էր իրանց պակաս, ոչինչը։ Եվ դարեր անցել, ափսոս, որ լինում են քրիստոնյաներ, որ այո, ոչինչը պակաս չի եւ այդպիսի սատանայից ուղարկված հարցերը գալիս են եւ ուրեմն տվյալ մարդը դուռ է բացում այդ հարցի կամ այդ խոսքի առաջ եւ ամբողջ այդ բարի համակարգը սկսում է հատիկ քանդվել։ Եվ նպատակը որն է բաժանում, նպատակը որն է, որ այդ տվյալ քրիստոնյան ոչ մեկին պետք չլինի եւ Աստծո կամքը չկատարվի։ Բայց մենք գիտենք, որ Աստված ամենքիս համար ունի ծրագիր, բարի ծրագրեր, եւ Տերը ուզում է, որ մենք հասնենք տեղ եւ ի վերջո հավիտենական կյանքը ժառանգենք։ Ամեն։ Ալելույա։ Եվ ես մտածում եմ սրա վրա, որ երբ որ ինձ հարց են տալիս, խնդրում եմ, որ Սուրբ Հոգին օգնի, որ ես այդ հարցի նկատմամբ պաշտպանված լինեմ եւ ինձ համար բացի Սուրբ Հոգին, այդ հարցը տրվում է ինչի համար, շինության համար, թե վնասելու համար։ Եվ եղել են մարդիկ, որ հարց են տվել, ասել եմ, դու այդ հարցը ինչու ես ինձ տալիս։ Ես ուզում եմ նպատակը իմանամ։ Եթե այդ հարցը տալիս ես, որպիսի ես իսկապես պատասխանեմ, դա երկուսից շինություն լինի, մենք դրանով բաներ հասկանանք եւ առաջ գնանք, ուրեմն բարի ես, բարի գալուստ քո հարցով հանդերձ։ Բայց եթե այդ հարցը տալիս ես, որպիսի բռնացնես, որպիսի այս թշնամու նման հարցը տվեց, որ հետո տեղ բացվի։ Ոնց որ նման լինի զանգին, որ զանգը տալիս են, հետո որ բացեն։ Հարցը տվեց, որ իսկապես Աստված այդպես ասեց։ Հարցը նրա համար էր, որ
միամտանար այդ առաջին մարդը եւ ուղակի բացվեր եւ թշնամին հայտներ իր կարծիքը եւ այդ կարծիքով ուրեմն ամեն բան քանդեր, Աստծո ծրագիրը քանդեր։ Այո, ես նաեւ տարիներ առաջ լսել եմ ուսուցում, որ պետք է, ինչպես խոսքում գրված է, նախանձավոր լինել պարգևների նկատմամբ եւ այո, սրտանց խնդրել եմ եւ անդադ խնդրում եմ հոգեքննության պարգև։ Հոգեքննության պարգև, որ ճանաչվեն այդ ամեն խարդախությունները թշնամու, այդ ամեն խորամանկությունները։ Եվ այո, կան հարցեր, կրոնական հարցեր են։ Օրինակ, փարիսեցիները, դպիրները մոռացել ենք, ավետարան ենք կարդում։ Հարցեր էին տալիս Տեր Հիսուսին։ Դուք մոռանում ենք մենք, որ հարցեր կային հատուկ տրվում էին, որպիսի սխալ բռնացնեն, իբր բռնացնեն։ Եվ այդպես էլ գրում են ավետարանիչները, բռնացնելու համար եկան այս հարցը տվեցին։ Հավատացեք, նույնը կատարվում է մեր դարաշրջանում, որովհետև թշնամին նույնն է։ Նույնը կատարվում է մեր դարաշրջանում։ Այո, կան հարցեր տրվում են կրոնավոր հարցեր։ Բա ինչի ձեր մոտ, մեր մոտ, չգիտեմ, sense բաներ։ Եվ կան հարցեր, որ օրինակ Տեր Հիսուսին աշակերտներին էին տալիս, ասում են, բա ինչի ձեր վարդապետը դուք չեք լվացվում կամ ծոմ չեք պամ եւ այլն։ Ինչի համար էին այդ հարցերը։ Նրա համար, որ իսկապես իրանք sense սրտանց ուզում էին հասկանային, որ իրանք է տեսնեն, իրանք է կարողա պիտի տենց անեն ու որն է ճիշտը։ Իհարկե դրա համար չէր։ Կային հարցեր, որ Տեր Հիսուսին տրվում են եւ նա հարցին հարցով էր պատասխանում, որովհետեւ ասում էր կամ էլ ասում էր ես էլ ձեր հարցին չեմ պատասխանի, որովհետեւ գիտեր նպատակը բարի չի։ Սիրելիներ, ուզում եմ ձեզ կիսվել եւ ասել, այո, որքան անգամ որ հաջողվել է, Տերը օգնական է եղել, ես կարողացել եմ լսել իրենից եւ հասկանալ, որ այդ հարցը ուրիշ տեղ է տանում եւ զգոն լինել դա բարի է եղել։ Եղել են եւ ես հասկանում եմ, որ եթե հարցը տրվում է ինձ, նրա համար, որպեսզի այդ տվյալ մարդը իր ճիշտը ցույց տա, ես չեմ ուզում այդ հարցը։ Ինձ հետաքրքիր չի, ոչ էլ ուզում եմ պատասխանել։ Մարդը տալիս է այդ հարցը, որպեսզի ցույց տա ինքը ճիշտ է, դու ցածր ես, ինքը բարձր է, հələ տես ինքը ինչեր է գլխի ընկել, դու գլխի չես ընկել, կամ հարցը տալիս է, որպեսզի ուրեմն հետո դրանից մտնի ուրիշ տեղեր, միանգամից եթե հասկանում ենք, որ այդ հարցը թշնամուց է ուղարկված, մարդու դեմ չենք լարումվում, որտեղ մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չի, ամեն եկեղեցի, բայց մենք պատերազմ ունենք, սուրբ պատերազմ այդ ոգիների դեմ, որ տարբեր կերպով գալիս են, որ խոսքով վնասեն, որ խոսքը չար խոսք ուղարկեն եւ այդ խոսքը գնա ու այդ լավ կառուցված, կարգով կառուցված այդ գեղեցիկ վարդապետությունը, այդ գեղեցիկ Աստծո խոսքով շարադրված այդ համակարգին վնասի։ Ինչ է ասում Հակոբոսը հոգով առաջնորդված ասում է հակառակ կանգնեք սատանային եւ նա կփախչի ձեզանից։ Ուղղակի մի ընդունեք, ուղղակի մի պետք չի ուրեմն տրվել այդ տարբեր հարցերին եւ սատանայի ուղարկած այդ կասկածամիտ մտքերին եւ ուզում եմ նորից հիշեցնել, որ այդ գործունեությունը նա անում է։ Եվ եթե մենք չդնենք մեր պաշտպանությունը, թե մեր անհատապես մեր համար եւ նաեւ ընդհանուր եկեղեցու առումով ուղղակի կստացվի թշնամու գործ ուրեմն ծրագրերը հաջողվեցին, բայց մենք ոչ ենք ասում թշնամու ծրագրերին, ամեն, ոչ ենք ասում եւ ուզում եմ հակառակ կանգնենք եւ հիշենք, որ այո, կարա փորձեր արվի, բայց թե արվել է, թե կարա փորձեր արվի ընդհանրապես, բայց մենք պիտի ուժեղ լինենք, ես պիտի ուժեղ լինեմ, ասա ես պիտի ուժեղ լինեմ, ես պետքա ուրեմն ուժեղ լինեմ եւ ես չեմ դատում Եվային, հաստատ իմացեք, բայց Եվայի մասին գրված Ադամի ու Եվայի մասին գրվածը հատուկ է գրված, որ ես միտք առնեմ դրանից եւ ուղղակի պետք էլ չէր այդ հարցը տրվեց, ուղղակի պետք էր տեղով ավարտվեր, ինչ քննարկում, ինչ բացատրություն, ուղղակի տեղով պետք է ավարտվեր։ Ասվեր ետից գնա սատանա, ամեն, բայց ինչից դա եկավ, միգուցե շատ հաճախ եմ ասում, բայց չգիտեմ, չեմ էլ վատ զգում, որ հաճախ եմ ասում, ամբողջ անգնահատության պատճառով է, եթե կա գնահատություն, որ
Այն վարդապետությունը, այն բարի խոսքը, որ եկել է, ինձ լավ է, ինչ սա պակաս, փառքեր Աստծուն։ Դա է պտուղը, չէ՞ որ Տեր Հիսուս ասեց ամեն ինչի պտուղը նայեք։ Լավ, Եվան պիտի նայեր, որ այն ինչի մեջ ես հիմա կամ, դա բարի է։ Դա ինձ համար անընդհատ աճում է, վայելք է։ Լավ, ինչի ես մի հատ էլ օտար ինչ-որ բանի, մի հատ էլ ուզենամ պաշտպանեմ, մի հատ էլ ուզենամ բացատրություն տամ, ոչ։ Սիրելիներ ջան, խնդրում եմ, ես ձեզ քաջալերում ու հորդորում եմ, ինձ շատ օգնել է, երբ որ հարց են տալիս, չմիամտվեմ, եղել է, որ միամտվել եմ, հետո փոշմանել եմ, ասել եմ իբր, հետո Սուրբ Հոգին բացատրել է, ասել է, իբր ինչի ժամանակդ, էներգիատ, քո գանձերը տարար ու խոզերի առաջ, ինչի, հեչ պետք չէր։ Այդ մարդը եւ ինչպես որդուն ծնողը բացատրում, դու գլխի չընկար, որ դա եկել է ուղարկված թշնամու կողմից։ Եկել է, որպիսի ցածրացնի, ոչնչացնի, կորցնի, մի բան անի, որ դու դրանից հետո կոտրված լինես, մտքեր քո մոտ խառը գա։ Երեք մի Աստծո զավակ, շատ հետաքրքիր, ուրեմն երազ պատմեց, շուտով այդ երազը կպատմեմ, ինձ դուր եկավ Աստծո գործը նորից, բայց մինչև այդ ուզում եմ այդ մասը դադար տամ, որ այո, եկեք ուշադիր լինենք հարցերի նկատմամբ, ուշադիր լինենք եւ թույլ տանք մի քանի վայրկյանում թող Սուրբ Հոգին մեզ օգնի, որ հասկանանք, թե ինչ նպատակով է այդ հարցը եւ դեպի ուր է ուզում տանել։ Եվ այո, նորից եմ ասում, հիմքում ընկած է գնահատությունը։ Եթե կա գնահատություն, որ ես լիացած եմ, եթե բան էլ պետք լինի փառք Տիրոջը, Աստված դրել է ինձ համար առաջնորդ, մարդիկ, հոգևոր ընտանիք, որ ինչն էլ որ գլխի չեմ ընկնում, փառք Աստծո, ինձ կբացատրեն։ Ես ունեմ հայր, որ կխնդրեմ, կասեմ Տեր, եկեղեցում ուզում եմ խոսվի այս իշ թեմայով, կամ ես կարող եմ մոտենալ իմ հովվին, ինձ օգնող քույր եղբայրների, ասել գիտես, այսինչ բանով ուզում եմ ինձ օգնես, հասկացնես, այս ոնց անեմ։ Եվ թույլ չտանք, որ այլ կերպերով, այլ ձևերով թշնամին գա, վտանգավոր ձևերով եւ քամիներ ուղարկի ու փորձի ուրեմն մեզ խաբել։ Տեր Հիսուսը ասեց. ուրեմն օծերի նման խորագետ եղեք, աղավնիների պես միամիտ։ Ամեն։ Ես քաջալերում եմ նաև հաճախ խնդրել, որ Տեր ուզում եմ խորագետ լինել, ոչ թե խորամանկ, ինչպես սատանան խորամանկ, այլ խորագետ։ Դրա հնարքները տեսնել եւ ասել լավ գիտեմ քո հնարքները, չեմ էլ ուզում սկի ականջ մի վարքյան էլ տամ, ես գնահատում եմ ինչ որ ունեմ եւ ինչ որ Աստված դրել է, որտեղ ինձ դրել է, ինչ որ տվել է, բարի է եւ աճում է։ Ալելույա։ Սիրելիներ ջան, նաեւ ուզում եմ այս մի կողմն էլ ասեմ, որ նաեւ մեր կյանքում փառք Տիրոջը, որ այդ հարցերի հետ կապված ուզում եմ ասեմ, այո, բայց նաեւ եկեք սա էլ իմանանք, որ կան հարցեր, որ Աստված է ուղարկում մեզ։ Եվ Տեր Հիսուսի ուսուցման սիստեմի մեջ կար նաև այդ սիստեմը, հարց էր տալիս եւ այդ հարցի վրա մտածելով կարելի է ուրեմն ինչ որ բաներ հասկանալ եւ որոշումներ կայացնել եւ այո, երեք էլ ինձ տրվեց մի շատ կարեւոր հարց եւ ես գիտեմ, որ այդ հարցը Աստված ուղարկեց եւ այդ հարցը առիթ էր, տեսնում եմ ինչպես այդ հարցը շինություն է տալիս։ Կան հարցեր, որ Աստծուց են ուղարկված, միգուցե դժվար են, բայց տանում են ապաշխարության, տանում են խոնարհության, տանում են ճիշտ որոշումների։ Եվ այս Աստծո զավակը ինձ երեք մի երազ պատմեց, ասես տարիներ առաջ տենց եկեղեցում դժվար ընթացք էր եւ ասում է ես էլ իմ մեջ հարցեր կային եւ այլն եւ ասում է երազ տեսա, գիտեք Աստված այո խոսում է երազներով, տեսիլքներով, մենք քննում ենք, ինչը բարի է, տեսնում ենք Աստծուց վերցնում ենք, ամեն։ Եվ ասում է երազում ինքը Աստծո մարդուն է տեսնում եւ Աստված այդ իր ծառայի միջոցով իրան հարց է տալիս, ասում է, «Էս ինչ զավակ, էս ինչեր եմ լսում քո մասին»։
Եվ ասում է, երբ որ ես այդ հարցը լսեցի, թե երազում, թե երբ որ արթնացա, ամբողջ ներսս տակնու վրա էր եղել, եւ քանի որ հարցը Աստծուց էր, ասում է, ես գնացի ապաշխարության եւ ճիշտ որոշումներ կայացրի, եւ այդ հարցը առիթ եղավ, որ ես հաստատուն մնացի եկեղեցում, եւ հիմա երբ որ ինչ որ քամիներ գալիս են, ինքը հասունացած է, եւ ասում է, դրանք ին վրա չեն էլ ազդում, որտեվ ես գիտեմ Աստծո կամքը եւ ես գիտեմ, որ մենք Աստծո ձեռքերում ենք եւ ճիշտ ընթացքի մեջ։ Փառքեր Տիրոջը։ Այսքանով ուզում եմ ավարտեմ, սիրելի եկեղեցի, եւ քաջալերում եմ, որ մտածեք այս ամեն ինչի մասին, երբ որ մենք լսում ենք խոսքը, այնքան բարի է լինում, երբ որ ես գնում եմ եւ սկսում եմ մտածել, Սուրբ Հոգուն խնդրել, որ նա խոսի։ Երբ որ մենք ուրեմն ընթացքի մեջ ենք, այո, պետք է աճենք, իսկ աճելու համար նաև սա կողքից մի փոքր հատված եմ ուզում ասել, մենք պետք է աճենք խոսքի մեջ, իսկ խոսքը գալիս է եւ մեզ բացահայտում է, խոսքը գալիս է եւ մենք փոխվում ենք, ինչքան փոխվում եմ ես, այնքան աճում եմ, որքան աճում եմ հոգևոր, այնքան ուժեղ եմ, որքան աճել եմ ուժեղ եմ, վարդապետության քամիները կգան էլ կանցնեն էլ, այնքան քամիներ են եկել անցել, բայց ծառեր կան, իրանք արդեն 300 տարիով էլ հաստատուն մնացել են, ալելույա, խնդրեմ կանգնենք աղոթքի։ Այո, թող մենք չենք վախենում խոսքից, մենք սիրում ենք խոսքը։ Իսկ խոսքը լույս է, լույսը որ գալիս է, ցույց է տալիս մեր հաղթական կողմերը, բայց գալիս է նաև ցույց է տալիս այն ամեն ինչ պիտի փոխվի, ամեն, ցույց է տալիս շտկելու բաները, եւ դա ոչ թե վախենալու է, այլ դա իսկապես բարիք է, որովհետև դրա շնորհիվ մենք հոգևոր աճ կապրենք, ամեն սիրելի եկեղեցի, մենք կապրենք հոգևոր աճ եւ կուժեղանանք, փառքեր Աստծուն։ Հալելույա, փառքեր Տիրոջը, սիրելիներ, այստեղ դահլիճում ես այդպես եմ կարծում, որ կան ուրեմն մարդիկ, որ ավելի նորեր են եւ նոր են սկսել գալ կամ այսօր առաջին անգամ են եկել, ձեզ կա լավ հնարավորություն, խնդրում եմ վերջում, ուրեմն միշտ ապեք գնալու, Աստված ունի ձեր համար հրաշալի արտոնություն լսելու Աստծո խոսքը, վերստին ծննդի մասին եւ մեզ բոլորիս համար բարի է, ամեն, ալելույա, եկեք աղոթենք, հանձնվենք Տիրոջը, հալելույա, Հայր Աստված, այնինչ որ քեզանից է թող հաստատվի մեր մեջ, ինձանից սկսված, ինչ որ քեզանից չի Տեր, թող ջնջվի գնա, ինչ որ թշնամին չար խոսք է ուղարկել, թող արմատախիլ լինի մեր մտքերից Տեր, մեր միտքը նորոգվում է քո խոսքով եւ թշնամուց ուղարկած ամեն հարցերին, ամեն որոգայթներին մենք ոչ ենք ասում, քո հզոր անունով Տեր, մենք այո եւ ամեն ենք ասում այն հրաշալի վարդապետությանը, որ դու քո խոսքի միջոցով ուղարկել ես եւ այս տան մեջ հաստատել ես Տեր, մենք հանձնվում ենք քեզ եւ բաց ենք քո առաջ Տեր եւ գիտենք թե այս տան հովիվը, թե բոլորս դու գիտես Տեր, որ մենք բաց ենք քո առաջ ասելու այո Տեր, դու խոսիր, դու փոխիր, դու մեզ առաջնորդիր, այո Տեր, դու մեզ ասա որտեղ մենք չունենք ճիշտ գիտություն եւ դու բացում ես եւ դու հայտնում ես, շնորհակալ ենք Տեր ջան, մենք հանձնված ենք քեզ, մենք չենք հպարտանում ինչ որ կանք քեզանով ենք, պարծենում ենք միայն քեզանով Տեր եւ փառքերն էլ քեզ ենք տալիս Տեր, շնորհակալ ենք Աստծո հոգի, դու այստեղ ներկա ես, մենք երգում ենք հալելույա, մենք մեծարում ենք քեզ Տեր եւ թող այս երգը, այս պաշտամունքը Տեր լինի փառաբանություն, որ քո խոսքը, միայն քո խոսքը կհաջողվի եւ քո խոսքը կհաղթի հավիտյան, հալելույա, մեծարենք նրան եւ օրհներգենք ամբողջ սրտով, փառքերը քեզ Տեր, այո եւ ամեն Տեր, քո վարդապետությանը, քո ուղարկած խոսքին, հալելույա, հալելույա, օրհնում ենք քեզ, օրհնում ենք քեզ, հալելույա, հալելույա, օրհնում ենք քեզ, օրհնում
Տիրոջը եւ փառքերը նրան եք տալիս, այո։ Իմ որոշումն է, ես պիտի լինեմ գնահատող, ես պիտի մնամ Քրիստոսի մեջ եւ ես պիտի հոգեվոր աճեմ ու իմ Տիրոջը սիրտը ուրախացնեմ։ Ալելույա։ Կարող եք ասել ամեն։ Փառքեր Աստծուն։ Ալելույա։